Պարոն նախագահ, դուք ասում եք, որ իշխանությունը փոխանցել է Կարեն Կարապետյանին, բայց լայնորեն տարածված մի վարկած կա, դուք էլ հաստատ լսել եք այդ մասին, որ Հայաստանի գործող վարչապետը ձեր պրոյեկտն է, անձամբ ձեր։ Ես ուզում եմ իմանալ, դա այդպես է, թե ոչ, ձեր շփումները հեղափոխության օրերին, միգուցե դրանից առաջ, իշխանությունը փոխանցելուց հետո եղել են, թե այն մի քանի րոպեանոց դրվագն է եղել, որը բոլորիս աչքի առջև էր։ Նախ ասեմ, որ ապագա կապիտուլանտը իմ տեսադաշտում հայտնվել է 90-ական թվականների սկզբներին և ավելի ստույգ 93 թվականի վերջերին, երբ ես մի քանի ամսվա պաշտպանության նախարար էի և բազմաթիվ հաջողություններից հետո մենք ռազմաճակատում որոշակի խնդիրներ ունեցանք և այդ խնդիրները մանիպուլյացնելով իրականությանը չհամապատասխանող փաստեր բերելով, անհարկի քննադատելով, ուղղակի ցավ էր պատճառում մեզ, ոչ միայն ինձ, այլ նաև իմ մարտական ընկերներին։ Դուք նրա անունը այն ժամանակ արդեն ֆիքսել էիք։ Ոչ, նրա անունը ես ֆիքսել եմ 20 թվականի նոյեմբերի 9-ին։ Ես նկատի ունեմ, եթե անունն ասելու կապիտուլանտը նկատի ունեք։ Խոսքը այդ անձի մասին, այսինքն երբ են հայտնվել ձեր տեսադաշտում։ Այո, առաջին անգամ իմ տեսադաշտում այնտեղ է հայտնվել, երկրորդ անգամ մենք հանդիպել ենք 90-ականների վերջին դատարանում և երրորդ անգամ մենք հանդիպել ենք 18 թվականին Մարիոթ հյուրանոցում։ Որևէ այլ հանդիպում ձեր մեջ չի։ Որևէ այլ հանդիպում կամ միջնորդավորված կապ չի եղել։ Հեռախոսային որևէ խոսակցություն։ Ոչ հեռախոսային, ասում եմ նույնիսկ միջնորդավորված որևէ կապ չի եղել։ Եվ ֆիզիկապես նորից եմ կրկնում, այդ մարդուն ես տեսել եմ 3 անգամ։ Իր կողմից էլ հետո չի եղել որևէ ցանկություն, արդեն իր պաշտոնավարման օրոք ձեզ հետ կապ հաստատելու Արցախի հարցով։ Ոչ, ինչի համար ես ուրախ եմ, որտեվ ես այդպիսի ցանկություն չունեի։ Բայց դուք ընդունեիք այդ առաջարկը, եթե լիներ։ Պատերազմի օրերին այդ պատրաստակամությունը երևաց ձեր և մյուս նախկին նախագահների։ Գիտեք, դա մի ուրիշ հանգամանք էր, երբ որ նախկին նախագահներով, այո, ունեինք այդպիսի ցանկություն, բայց երբեք ես նրա հետ, ինչպես ասում են, դեմարդեմ չէի հանդիպի մենակ։ Ոչ, ես չեմ ունեցել այդպիսի ցանկություն։ Ինչ վերաբերվում է, որ կապիտուլանտը իմ նախագիծն է, դա ուղղակի զավեշտ է։ Ես այդպիսի նախագիծ չէի ցանկանա նույնիսկ իմ թշնամուն։ Ուր եթե ես ինձ համար այդպիսի անհեթեթություն պետք է խզբզեի։ Հիմնական մոտիվացիան այն է, պարոն նախագահ, որ դուք խուսափեք Արցախի հարցում ցավոտ լուծումների գնալուց և դա թողնեք այլ մեկի վրա։ Կապիտուլանտը իմ նախագիծը չի։ Եվ բացի ձեր ասածից, ես գիտեմ նաև այլ հետևություններ։ Ուղղակի ուզում եմ մեկ անգամ ևս ասել, որ նա այն ուժերի նախագիծն է, ում հետ ես երբեք որևէ ընդհանուր բան չէի կարող ունենալ։ Միայն նրանց հետ ունեցել եմ հակասություններ։ Հակասություններ այն առումով, որ իմ պատկերացումները Հայաստանի և Արցախի զարգացման հարցում էապես տարբերվում էին այդ ուժերի պատկերացումներից։ Պարոն նախագահ, եթե մենք խոսենք իշխանապահության մասին, դա շատ երկար կարող է տևել, ամեն դեպքում ես… Ներողություն, նայ ջան, ես պետք է ասեմ հետևյալը, որ կապիտուլանտին ընտրել է մեր ժողովուրդը, մեր խաբված ժողովուրդը այդ ուժերի ուղղորդմամբ։ Եվ բոլոր նրանք, ովքեր այդ թեզը տարածում են, թող չփորձեն իրենց մեղքը բարդել ինձ վրա։ Ինձ կանգնեցրել էին ցուկցվանգի առջև, կամ պետք է ուժ կիրառել, իսկ ինչպես հիշում եք, փողոցում բազմաթիվ երեխաներ ու կանայք էին,
Պարզ էր, որ առանց կորուստների դա չէր կարող լինել։ Պարզ էր, որ դա խոցելի էր դարձնելու Հայաստանին, ինչպես բանակցային գործընթացում, այնպես էլ մնացած բոլոր հարցերում, կամ պետք է որոշում ընդունեի անցնցում հեռանալ, երկրին տալով հնարավորություն ժամանակի ընթացքում այդ հարցը կարգավորել։